Ալևիներ, քրդեր, զազաներ, հայեր, թուրքեր, այսպես բոլորի ազգությունը Թուրքիայում չեն ասում։ Թուրքիայում բոլորը թուրք են։ Անձնագրով սա պետական քաղաքականություն է։ Hayat bulabilmesinin şartı olarak düşünüyoruz. Ես որպես Թուրքիայի քաղաքացի, որպես թուրք ամաչում եմ իմ պետության համար, որը շարունակում է շղթել բացահայտ իրականությունը։ Մենք անելու ենք ամեն հնարավորը, որպեսզի մի օր մեր փոխարեն այստեղ Թուրքիայի պաշտոնական պատվիրակությունը լինի։ Onurlu bir halk arasında yer alamayacaktır. Երեք ինքնությամբ Ալևի, Քուրդ, Ղզելբաշ, Մահմուդ Ուզունը Թուրքիայում քաղբանտարկյալ էր, Լոնդոնում տաքսի է վարում, Երևանում ասում է պարտավոր էր լինել։ Çok zor bir şey. Bu insanların Գացմունքները կոկորտս խեղտում են, արդեն 3-րդ տարին անընդմեջ այսօրն այստեղ եմ։ Եվ ամեն տարի եմ այստեղ լինելու, հայ եղբայրներիս հետ այս ճանապարհն անցնելու ու նրանց ցավը կիսելու։ Սա իմ բարոյական պարտքն է։ Son derece şey durumdayım yani. İlgun Kayan Bayazet'iz Ararat'i ճիշտ հակառակ կողմից եւ առաջին անգամ է Հայաստան եկել Ծիծեռնակաբերդի հուշահամալիր հասնելու ճանապարհն արդեն տպավորել էր։ Առաջին տեսարանից շունչը պահեց, բոլոր հարցերը միայն մի պատասխան էին ստանում։ Յաշատտկլարումս շատ եմ ամաչում, ներողություն եմ խնդրում։ Զուր դիլյորում։ Այստեղ այլևս ոչ մի զսպված զգացմունք նույնիսկ չհասցրեց դուրս գալ հուշահամալիրից, ասում է, ինքն էլ խոնարհվեց ճիշտ այս սալերի նման։ Şu anda bu alandaki herkese Ներողություն եմ խնդրում, որ ավելի շուտ չեմ եկել այստեղ։ Ներողություն եմ խնդրում ամեն ինչի համար, որ իմ նախնիներն են արել։ Այսինքն զգացմունքներ են անհնար է դիմանալ, այսքան հայ կա այստեղ, նշանակում է այդ դուք հաղթեցիք։ Բարև, բարև ձեզ։ Ինչ բացեք։ Նրանց մասին ասում են դուրս են Հայաստան, Արցախ, Շուշ, Եռամիածությունից նրանք պատմական հայրենիքի այսօրվա բնակիչներն են։ 102 տարի առաջ բռնի իսլամացած ու փրկված, այսօր նորից քրիստոնյա հայերը։ Գաֆուր Թուրքայը հիմա Օհանես Օհանյանն է։ Դիարբեքիրից Երևան մեքենայով է հասել 13 ժամում առանց 1 րոպե դադարի, որ հենց ապրիլի 24-ին այստեղ լինի։ Դիարբեքիրը դինի մուսուլման օլան։ Դիարբեքիրում ամենաքիչը 150 հայ եմ ճանաչում, որ ինձպես իմ տարիքում են բացահայտել իրենց հայ լինելն ու հիմա վերադարձել են քրիստոնեության։ Պաշտոնապես անձնագրում նշել են դա, վերադարձրել իրենց ինքնությունը։ 100-150 քիշի benim tanıdıklarım։ Զազա գրող Էրդալ Շահինն ասում է, Թուրքիայում հիմա նոր ժամանակներ են, բայց սա փոփոխությունների սկիզբն է։ Yani umudu kaybetmemek. Դեպի ապագա նայող մարդը Էրդողանին չի նայի, մարդիկ իրենց հույսը չեն կորցնում, փոփոխությունները անհրաժեշտ են եւ կլինեն։ Նրանք համոզված են, հիմա Թուրքիայում ապրող ոչ թուրքերին դժվար ժամանակներ են սպասվում։ Էրդողանն ընդամենը լեգիտիմացրեց արդեն 2 տասնամյակ շարունակվող իր բռնապետությունը, սակայն հիմա քչերն են համարձակվելու ընդդիմանալ։ Նորից քողարկվելու ժամանակն է։ Անի Ավետյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։